Christos alia fimerelot, sireli kurin, Christosi. Amen. Esor skhancheli mi ton enk menk nshum, yev tonits el aravel mi karevor past. Vercheres meki et khosum enk, yev et marte hetakirkir hars tvets, asets um ek duk havatum, inchin ek duk havatum, asetsi mer kyankum կոնկրետ դեպք եւ փաստ ա տեղի ունեցել։ Այ մենք հավատում ենք այդ փաստին։ Եթե հետ գնանք սրանից 2021 տարի առաջ, Հիսուս Քրիստոսը ծնվեց։ Եվ ոչ միայն ծնվեց, այլ նաեւ ապրեց աշխարհի մեջ, կոնկրետ տեղում քարոզեց, վկայեց, հրաշներ կատարեց, հա, եւ չարչարվեց, խաչվեց, թաղվեց եւ երրորդ օրը մեռելներից հարություն առավ։ Եվ այսօր էլ նույն Քրիստոսը, որ Աստծո խոսքը ասում է, Քրիստոս նույնն է երեկ, այսօր եւ հավիտյան։ Եվ տեսնում ենք, որ այդ նույն Քրիստոսը իր հարության զորությամբ այսօր մեզ էլ աշխարից կտրեց, հավաքեց այստեղ սիրելիներ, որովհետեւ ով ենք մենք այս աշխարի մեջ։ Աշխարի ցալքերում կորած մարդիկ, աշխարի հոգսերը կրող մարդիկ, աշխարի մեղքի մեջ դեգերող մարդիկ, բայց օրերից մի օր Աստված իր հրաշափառ հարության զորությամբ հայտնություն եղավ մեր կյանքի մեջ, հայտնեց ինքը իրեն մեզ, եւ մենք հավատացինք, ընդունեցինք, հավատացինք Աստծո որդուն, միածին որդուն Հիսուս Քրիստոսին, եւ այդ հավատքով մենք կյանք ունեցանք եւ այլ ավելի կյանք ունենք, եթե վստահում, հավատում եւ ապրում ենք այդ Աստծո ասած օրենքներով, սիրելիներ։ Այսօր մեր մայր եկեղեցին, հայ առաքելական սուրբ եկեղեցին նշում է մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարությունը։ Այս հարության տոնը շատ ուրախ տոն է, սիրելիներ։ Երբեմն, բայց մենք տխուր ենք լինում, ինչի՞, ես էլ ձեր հետ միասին շատ անգամ հարց ենք տալիս, որովհետև դեռ հոգսեր ունենք մեր կյանքի մեջ, այս մեր ապրած կյանքի իրավիճակները, երբեմն դեպքերը մեզ շատ է հուսալքում եւ կարծես թե մենք ընկճվում ենք, բայց մենք մեր սրտի խորքում, մեր կյանքի մեջ միշտ պետք է այդ ուրախությունը փայփայենք, այս հարության ուրախությունը, այս բարի լուրը, որ քիչ հետո կկարդանք, եւ այդ հարության ավետիսով այս խավար աշխարի մեջ մենք էլ պետք է շրջենք եւ մարդկանց այդ ավետիսը տանք, որ մեղքը այսուհետ պարտված է, իշխանություն չունի մեր վրա, որ Սատանան պարտված է Քրիստոսի խաչով, եւ եթե մենք Աստծո ձեռքի տակ հնազանդվելով, Աստծո կամքը կատարելով մենք ապրում ենք, ուրեմն տեսնում ենք, որ Աստծո անսահման օրհնություններն ա մեր վրա գալիս, սիրելիներ։ Կարդալու ենք այսօր մայր եկեղեցու նյութը Աստծո խոսքից, ուրեմն Մաթեոսի ավետարան 28-րդ գլուխ, առաջի համարից ընթերցենք. Հանուն Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու, ամեն։ Շաբաթ օրը երեկոյան, երբ կիրակին էր սկսվում, Մարիամ Մագդաղենացին ու մյուս Մարիամը եկան գերեզմանը տեսնելու։ Եվ ահա մի մեծ երկրաշարժ եղավ, որովհետեւ տիրոջ հրեշտակը երկնքից իջնելով ու մոտենալով գերեզմանի մուտքից քարը մի կողմ գլորեց եւ նստեց նրա վրա։ Նրա տեսքը կայծակի նման էր, հագուստը ձյամ պես սպիտակ։ Հələ պատկերացրեք, տեսքը կայծակի նման, հագուստը ձյամ պես սպիտակ, նրա ահից պահապանները այլայլվեցին եւ մեռելի պես դարձան։ Հրեշտակը դիմեց կանանց եւ ասաց. «Դուք մի վախեցեք, գիտեմ, որ խաչված Հիսուսին եք փնտրում, նա այստեղ չէ, որովհետև հարություն առավ, ինչպես ասել էր. Եկեք տեսեք այն տեղը, որտեղ դրված էր, եւ անմիջապես գնացեք ասեք նրա աշակերտներին, որ հարություն առավ, եւ ահա ձեզանից առաջ գնում է Գալիլեա, այնտեղ կտեսնեք նրան. Ահա ասացի ձեզ, կանայք վախով ու մեծ ուրախությամբ գերեզմանից իսկույն դուրս ելնելով վազեցին աշակերտներին պատմելու։ Ուրեմն հարության առաջի ավետիսները ովքեր տարան, կանայք տարան, սիրելիներ։
Շատ սքանչելի մի բան, եւ տեսնում ենք վախը եւ ուրախությունը, այսպես խառնված։ Չգիտեմ, մեր կյանքի մեջ, ձեր կյանքի մեջ նման իրավիճակի ականատես եղել եք թե չէ, բայց շատ տարօրինակ զգացողություն է, շատ տարօրինակ։ Հիշոր տեսնում ենք կայծակի նման կերպար ունեցող մեկին, սպիտակ հանդերձներ հագած մեկին, վախենում են, բայց միևնույն ժամանակ ուրախությամբ, որ Հիսուսը մեռելներից հարություն առել, բազելով դուրս են գալիս, գնում են որպեսի պատմեն աշակերտներին։ Հիսուս Քրիստոսի հարության մասին մենք շատ պատգամներ ենք լսել, սիրելիներ, շատ-շատ։ Եվ ամեն մեկս ինչ-որ բան հիշում ենք, բայց այսօրվա այս կարճ պատգամի իմաստը ես ուզեցի, որ մի փոքր մի քանի դիտարկումներ անենք, ինչ է արել Քրիստոսի հարությունը, ինչ է ինձ համար, եւ այդ հարությունը հարությունից հետո ինչ է տեղի ունենում մեր կյանքի մեջ, սիրելիներ։ Առաջի փաստը, որ անխուսափելի է, Հիսուս Քրիստոսի հարությունը սա ինչ էր, հաղթանակ մահվանը։ Մենք վերանով ենք ասում մահ, երբ որ տեսնում ենք մեր մտերիմը, սիրելին, հարազատը մահանում է, չգիտեմ, երևի դուք էլ ինձ նման, մի պահ նայելով այդ ննջած մարդուն, ոնց որ ցանկացել ենք, ասել ենք, երանի հիմա հետ գար, առողջանար, կենթանարար։ Ամեն մեկս երևի մեր մտքի ծայրով անցկացրել ենք, բայց մենք հիշենք, որ այս մահը, որ թշնամի էր, եւ մեր Հիսուս Քրիստոսի հրաշալի հարության միջոցով այս մահը խորտակվեց, պարտվեց մահը։ Եվ տեսնում ենք, որ այսօր մեր համար էլ սա շատ կարևոր փաստ է։ Մենք շատ ծանր կորուստ ունեցանք այս պատերազմը, այս նահատակները, որ զոհվեցին մեր զինվորները, եւ ամեն մի ընտանիքի մեջ կարծես թե մի ճրակ հանք չէր, բայց մեր համար այսօր, սիրելիներ, մեր շուրջ եղող մարդկանց, անգամ այդ զոհված զինվորների ծնողներին, սիրելի քույրեր, եղբայրներ, մենք այս հարության ավետիս այս պատգամը պետքա տանենք, որ Քրիստոսը մահվանը հաղթեց, եւ մենք էլ պետքա այս հույսով, այս հավատքով տոգորվենք, մխիթարվենք եւ սպասենք Քրիստոսի գալստյանը, սիրելիներ, սպասենք մեռելների հարությանը, եւ սա շատ կարեւոր փաստ է մեր համար։ Ուրեմն մահը այսօր շատ մարդիկ իրանց ամբողջ կյանքի առած գործունեությունը, երազանքներ ունեն, գործեր ունեն, ապրումներ ունեն, ծրագրեր ունեն, բայց մահը, երբ որ վրա է հասնում, ամեն բան դադարեցնում է։ Եվ ամեն մեկիս համար թվում է, թե վերջ, մահը վերջն է, բայց իրականում մեր համար, քրիստոնյաներիս համար, մահը նոր կյանքի սկիզբ է դառնում, որովհետև Հիսուս Քրիստոսը մեռելներից հարություն առավ, սիրելիներ։ Եվ այսօր էլ մեր Տերը մեռելներից հարություն առած, ինքը կարող է ամեն մի սգավորի մխիթարի, Սուրբ Հոգի Աստվածը մխիթարիչ Աստվածը։ Երկրորդ փաստը, որ մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի հարությունը հարության միջոցով մենք գրանցում ենք, սա սատանայի կործանումն է։ Մինչ այդ չարը ամեն բան անում է, ամեն բան մեր կյանքի մեջ անում է, Աստծո խոսքը ասում է, սատանան մռնչացող այրուցի պես ձեր կողքը պտտվում է։ Եվ սատանան մտածեց, խաչի վրա գամեց, ըհը, սովորական մարդ էր, սրան էլ սպանեմ գնա, բայց հենց այդ նույն խաչով սատանայի գլուխը կտրվեց։ Խաչը, որ մահվան գործիք էր, դարձավ քրիստոնյաներիս պարծանքի նշանը, դարձավ հաղթության նշան, եւ սատանան կործանվեց։ Այդ օթի իշխանը, որ այսօր ժամանակավոր իշխանություն ունի, այն էլ Աստծո թույլտվությամբ, այլևս մեր վրա իշխանություն չունի, սիրելիներ, եթե մենք վստահում ենք, հավատում ենք Հիսուս Քրիստոսին եւ ապավինում ենք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսին, սիրելիներ։ Ուրեմն Քրիստոսի հարությունը հաղթանակ էր սատանայի վրա, մեղքի վրա, այս աշխարհի չար համակարգի վրա։ Եվ սա փաստ է, սիրելիներ, որ մենք միշտ պետք է հիշենք եւ Քրիստոսի հարության զորությամբ մեր կյանքերը նորոգենք։ Երրորդ փաստը, մենք տեսնում ենք, որ Քրիստոսը հարություն առավ մեռելներից, եւ սա ապացուցում է, որ Տերը Աստծո խոսքով ինչ որ ասել էր ինքը մեզ, ինչ որ պատգամել էր ինքը,
տեսնում ենք, որ սա ճշմարտություն է, որովհետև այս խոսքի հեղինակը չմահացավ, չմնաց գերեզմանում, այլ հարություն առավ։ Ուրեմն մենք երբ որ կարդում ենք Աստծո խոսքը, երբ որ Աստծո պատգամները թույլ ենք տալիս մեր կյանքից ներս, մենք տեսնում ենք տիրոջ հարության զորության ներգործությունը։ Եթե հեղինակը մահացած լինի, այս խոսքերն էլ մահացած կլինեին։ Բայց Աստվածաշունչը շատ հաճախ ասում են կյանքի գիրք, ինչու է այսպես, սիրելի քույր երեխաներ, որովհետև օրն այսօր Աստծո խոսքը, երբ որ կարդում ենք, երբ որ ճշմարտությամբ ենք մոտենում, աղոթքով, հավատքով, այդ խոսքը զորություն ունի մեր կյանքերը փոխելու։ Եվ դրա ապացույցը դարձյալ այստեղ նստած ենք մենք բոլորս։ Այն մարդիկ, ովքեր իրանց կյանքի մեջ մի օր լսեցին Աստծո խոսքը, հավատք տածեցին առաստված և իրա խոսքին, և իրանց կյանքը փոխվեց։ Սա ցույց է տալիս, որ Քրիստոսը հարություն առավ մեռելներից։ Հարության զորությունը այսօր էլ կենթանի ներգործում է մեզանից յուրաքանչյուրի մեջ, եթե մենք սիրելի քույրեր, եղբայրներ, կարողանում ենք սրբության կյանքը ճիշտ ապրել։ Չորրորդ բանը, որ առանձնացրել եմ, հետևյալն է. Քրիստոսի հարությունը սա հրաշքների հրաշքը, կարելի ասել։ Ինչքան մարդիկ կան մեր կողքը, որ ասում են, այ որ մի հատ հրաշք լինի, ես կհավատամ։ Հիսուսն էլ Պաղեստինում վկայեց, քարոզեց, պատմեց, բժշկեց, բայց շատ մարդիկ եղան, որոնք չհավատացին։ Նույն ժամանակները հիմա մեզ մարդիկ ասում են, այ թող մի հատ Աստված այս բանը սենց անի, հրաշք անի, ես կհավատամ։ Չեն հավատալու էլի։ Ինչ մեծ հրաշք, հարությունից մեծ հրաշք եք ուզում։ Մեռած մարդը հարություն առնում, սրանից մեծ հրաշք։ Մենք Սուրբ գրքից գիտենք, որ այդպես մահացած մեկը ով էր, Ղազարոսը, որ երբ որ Հիսուսը հարություն տվեց Ղազարոսին, մարդիկ փնտրում էին, որ սպանեին Ղազարոսին։ Ինչու? Որովհետև հարություն առած Ղազարոսին, մեռելներից կենթանացած Ղազարոսին, մարդիկ էին տեսնում և դարձի են գալիս, ասում էին մոտենում։ Բայց հակառակ սրանց Սատանան ուզում էր Աստծո առած այդ գործը, Ղազարոսին, որ մեռելներից հարություն էր առնել տվել, ուզում էր, որպեսի սպանեին Ղազարոսին, որ վերանա այս բանը։ Ճիշտ մեր կյանքն է։ Օրերից մի օր մենք դարձի ենք գալիս, Աստված մեզ նորացնի նման, ծնում է, սնում է, կերակրում է, և չարի դուրը չի գալիս, ինքը ուզում է մեր մեջի հարություն առած Քրիստոսը, որպեսի կործանվի, ուզում է մեզ մեր կյանքը կործանի, մեզ մեղքի մեջ գցի, մեզ բռնասնի մեղքի մեջ, սիրելիներ, բայց մենք պետք է թույլ չտանք, որովհետև մենք հոժար կամքով ենք Աստծուն եկել, և այդ հոժար կամքով էլ մենք պետք է պատերազմենք մեղքի դեմ, Սատանայի դեմ և աշխարհի դեմ։ Եվ այս պայքարի մեջ Աստված իր հարության զորությամբ մեզ հետ է, սիրելիներ։ Մենք մենակ չենք։ Հիսուս ասում է, քաջ եղեք, ես հաղթեցի ես աշխարհին։ Հիսուս ասում է, ամեն իշխանություն ինձ է տրված, թե երկնքում և թե երկրի վրա։ Հաջորդ բանը, Քրիստոսի հարությունը ցույց է տալիս մեր իրական հավատացյալ լինելն ու չլինելը։ Շատ կարևոր մի հատ փաստ։ Այսօր երբեմն մարդկանց ենք հանդիպում, եկեղեցի են գնում, ուրախանում են, Աստծուն փառք են տալիս, ապրում են, լավ է, քրիստոնյա են, բայց երբ որ հետները զրուցում ես, ասում ես, եղբայրս, քույրս, հավատում ես, որ մահից հետո կյանք կա, ասում ա, չէ, այդպես բան ո՞նց կարա լինի, այդքան էլ չեմ հավատում, վերջ։ Առաքյալը ասում է, փուջ է ձեր հավատը, ունայն է, եթե Հիսուսը մեռելներից հարություն չի առել, ձեր հավատը փուջ հավատը։ Ուզում ենք իմանանք մենք ճիշտ հավատք ունենք թե ոչ, ուզում ենք մենք ստուգենք, տեսնենք, արդյոք ճիշտ քրիստոնյա ենք թե ոչ, նայենք մեր սրտի մեջ, մեր հոգու մեջ, մենք անկեղծ հավատում ենք, որ Հիսուսը մեռելներից հարություն առել։ Այն ժամանակ էլ մարդիկ կային, հավատում են, որ հարություն է լինելու, բայց չէին հավատում մարմնով հարությանը։ Գալոց է նովին մարմնով, ասում է, գալու է նույն մարմնով Քրիստոսը, հավատամքի մեջ, չէ՞, մենք ասում ենք, նույն մարմնով, այն մարմնով, որով գնաց, ասում այդ նույն մարմնով պետք է գա Տերը։ Սա է հարության հավատը, և այս հարության հավատը մեզ կենթանացնող հավատը։ Եթե չունենք հարության հավատ, փուջ է մեր հավատը, սիրելիներ։
Եվ ճիշտ է հարության հավատն է, սիրելի քույրեր եղբայրներ, որ մեր մեջ Քրիստոսի հարությունը հույս է տալիս, հույս։ Շատեր այս հույսը չունեն, եւ այս հույսը չունենալու պատճառով մարդիկ ընկած են ծանր վիճակների մեջ, չեն կարողանում մխիթարվեն, չգիտեն ում մոտ գնան, որ սփոփան գտնեն սիրելիներ։ Եվ ամեն բան իրանց կյանքի մեջ անում են, կարծես թե մխիթարվելու, օգնություն փնտրելու համար, բայց փուճ ու անիմաստ։ Մեր հույսը Հիսուսն է, եւ ասում է՝ մեր հույսը մեզ ամոթով չի թողնելու։ Մեր հույսը պետք է լինի Աստված։ Մենք այսօր ամեն մեկս երբեմն մեր կյանքի մեջ Աստծուն թողած տարբեր հույսեր ենք փնտրում։ Մեր հույսը այս ինչն այն մարդն այն իրավիճակն այս դեպքն այն փոխանակ մենք մեր հույսը առաջինը Աստծո վրա դնենք, սիրելիներ։ Մենք մոռանում ենք այս բանը շատ հաճախ, եւ մոռանալու պատճառով հայտնվում ենք ծանր վիճակների մեջ։ Եվ վերջի բանը, սիրելիներ, որ կուզեմ առանձնացնել, Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարությունը մեր ապրելակերպը, մեր կենցաղավարությունը փոխեց։ Եթե չունենք փոխված կենցաղավարություն, եթե չունենք փոխված արժեհամակարգ, ուրեմն մեր համար Քրիստոսը հարություն չի առել։ Քրիստոսը հարություն առավ, սա նշանակում է՝ իմ ես երկրային կյանքի մեջ ես իրավունք չունեմ հանձնվելու։ Ես իրավունք չունեմ այլևս մեղքի դեմ չպայքարելու։ Չպետք է հանձնվել։ Աստված, եթե մեզ կյանք է տալիս, սիրելիներ, մենք պետք է ամեն օր Քրիստոսին հուսալով կատարելագործենք մեզ։ Սրբության կյանքին ձգտենք։ Ինչ մասնագիտություն ունենք, դառնանք լավագույնը այդ գործի մեջ։ Ընտանիքի մեջ որպես լավ հայր, լավ մայր, լավ երեխա, լավ աշխատող, լավ քաղաքացի, Քրիստոսի հարությունը սա է մեր կյանքի մեջ, որ մենք կարողանանք այս երկրի վրայից սկսած այդ հարության կյանքը ապրենք։ Հարությունը մի բան չի, որ հետո պետքա լինի, դա էլ է լինելու, բայց չենք հասնի այդ օրվան, եթե այսօրվանից մենք մեր կյանքերի վրա չաշխատենք, եթե այսօր մենք որպես քրիստոնյաներ պտուղ չտանք։ Ուրեմն Քրիստոսի հարությունը, սիրելիներ, սա կոնկրետ կատարված մի դեպք է, եւ երբ որ ես հավատք եմ տածում այդ դեպքին, իմ կյանքի մեջ Քրիստոսի կյանքն է ներգործում։ Այդ հարությունը ինձ զորություն է տալիս մեղքի դեմ պայքարի մեջ, սատանայի դեմ պատերազմի մեջ եւ այս աշխարհի չար համակարգի դեմ պայքարի մեջ։ Սա կարևոր մի փաստ է, որ, սիրելիներ, մենք բոլորս պետք է անկեղծ այս հավատք ունենանք։ Երբ որ մենք հանենք մեր կյանքից հարությունը, չհավատանք, որ այս փաստը իրականություն է, ամեն բան փլվում է մեր կյանքի մեջ։ Ուրեմն, եթե առաքյալի խոսքերով, եթե Քրիստոսը հարություն չի առել, փուճա ձեր հավատը, փուճա մեր հավատքը, սիրելիներ։ Ուրեմն Տերը թող զորացնի մեզ եւ այս հարության հավատը տա ամեն մեկիս, որպեսզի մենք կարողանանք այս կյանքի մեջ ոչ թե պարտված քրիստոնյաներ լինենք, այլ հաղթանակող քրիստոնյաներ լինենք։ Քրիստոսի հարությունը ի՞նչ է։ Ես իրավունք չունեմ իմ եղբորը քրոջը չներելու։ Աստված ասում է՝ չես ները, դու էլ ներում չես ստանալ։ Ես ամեն ջանք, ամեն քայլ պետք է անեմ, ամենափոքր հարցերի մեջ, ամենափոքր չնչին վերաբերմունքների մեջ ես պետք է իմ դիրքը շտկեմ ու փոխեմ։ Եվ այն, ինչ որ Աստծո խոսքը ասում է, սա բաց այդ ճշմարտություն է, եւ իմ կյանքից ներս պետք է այս խոսքը տարածվի, թևածի, եւ այդ խոսքի հիման վրա մեր կյանքերը նորոգվի։ Տերը թող զորացնի, որ մենք այս սուրբ հարության խորհուրդը մեր կյանքերից ներս ընդունենք, փոխենք մեր կյանքերը, սիրելիներ։ Երբ որ մեր սիրտը փոխվի, մենք այն ընտանիքի մեջ, որտեղ ապրում ենք, այդ ընտանիքն էլ կնորոգվի, այդ ընտանիքն էլ կփոխվի։ Երբ որ ընտանիքը փոխվի, հասարակությունը կփոխվի, եւ այս տեսակ շարունակաբար մեր կյանքի մեջ մեծ փոփոխություններ կլինեն։ Տերը թող զորացնի իր անվան ու փառքի համար։ Ամեն։